Անկախությունը կերտել են նաև այն տղաները, նախև առաջ այն տղաները, ովքեր որ այստեղ հանգչում են, մեր հերոսները, մեր ազատամարտիկները, մեր անմահ հերոսները, դրա համար նաև հարկ համարեցինք, պատիվ է մեզ համար, որ լինել այստեղ անկախության օրով, այստեղ վերահաստատենք մեր նվիրվածությունը առ մեր հայրենիք, առ մեր պետականության ու շարունակենք մեր պայքարը, այստեղ հանգրվան, այստեղով չենք վերջացնում, մեր պայքարը ամենօրյա է և ամենօր շարունակելու ենք մեր պայքարը, ամենօր մի փոքր հետ ենք բերելու մեր հայրենիքից, դա հողատարածքի մասին չի, դա ընդհանուր մեր պետականության, որը որ խեղաթուրվել է այս տարիների ընթացքում, մենք պետք է 25 տարի առաջ ձեռք բերած մեր պետականությունը վերականգնենք։ Արդյոք ունենք այն անկախությունը, որի մասին այսօր խոսում ենք։ Դա է ասում, որ մենք չունենք այդ անկախությունը, կախվածություն ունենք Ռուսաստանից, որից որ անկախացել ենք 25 տարի առաջ, բայց այսօր ապաշնոր իշխանությունները իրար հաջորդելով այսօր հասցրել են մի վիճակի, որ նորից կախվածություն ունենք Ռուսաստանից ու մեր քայլերը պետք է ուղված լինի, որ ձեռք բերենք լիարժեք անկախություն։ Ես Ռուսաստանի դեսպանատան դիմաց ասեցի, որ այս կառույցը կշարունակի գործել առաջիկայում, եթե կհարգի Հայաստանի ինքնիշխանությունը ու իր քիթիչի կողքի մեր ներքին գործերին։